Էլբակյանցիներն են, արդեն 7-րդ տարին է այս մեծ ընտանիքը վկայականներ է հանձնում իր շրջանավարտներին, սակայն այս տարվա ավարտական օրն առանձնահատուկ է։ Առաջին անգամ դեպի մեծ կյանք են ճանապարհում աննախադեպ թվով, ավելի քան 500 շրջանավարտի։ Նրանք այսօր ստանում են իրենց վկայականներն ու բացում նոր հնարավորությունների դռները։ Կարծում եմ, որ 500 մասնագիտական գիտելիքներով զինված շրջանավարտներ մեր կյանքի նոր փուլ ոնց որ ճանապարհելը մեծ պատասխանատվություն է ու մենք փորձում ենք ամեն անգամ որակը լավացնել մեր եւ մեր մասնագիտական գիտելիքների եւ տված արդյունքի կոմունիկացիայի տեսքով։ Այսպես ես խորհուրդ եմ տալիս մեր ապագա սերունդներին, այն մարդիկ, ովքեր որ ուզում են իրենց երկիրը փոխեն, իրենց փոխեն, իրենց կյանքը փոխեն, անպայման սովորեն ու շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ընտրել են մեր ուսումնական կենտրոնը, քանի որ լավ կյանքի, կազմակերպված կյանքի ամենամեծ գրավականը դա գիտելիքն է։ Էլբակյան կրթահամալիրը, որն ունի երկու մասնաճյուղ՝ Մալաթիա Սեբաստիայում Րաֆֆու 19 եւ քաղաքի կենտրոնում Ամիրյան 4 հասցեներում, առաջարկում է ժամանակակից ու պահանջված կրթական ծրագրեր։ Ռոբոտաշինության դասերին կարելի է մասնակցել արդեն 6 տարեկանից։ Իսկ եթե դեռ չեք կողմնորոշվել, թե որ ուղղությունն ընտրել, Էլբակյանում կօգնեն գտնել ձեզ ամենահամապատասխան ոլորտը։ Ի դեպ, առաջին դասն անվճար է։ Էլբակյան կրթահամալիրը դասավանդում է վեբ ծրագրավորում, գրաֆիկ դիզայն, ինտերիեր դիզայն, ռոբոտաշինություն, եռաչափ մոդելավորում, SMM, լուսանկարչություն եւ շատ այլ դասընթացներ։ Էլբակյան կրթահամալիր գրանցվելու համար կարող եք գրել մեր Facebook-յան, Instagram-յան էջերին կամ պարզապես զանգահարել 096 88 88 44 հեռախոսահամարով։ Էլբակյանում սովորելը հարմար է նաև աշխատող մարդկանց համար։ Դասերը մինչև երեկոյան 11-ն են։ Գործում են օնլայն և օֆլայն, նաև խմբային և անհատական դասընթացներ։ Ուսման ընթացքում շատ ուսանողներ անցնում են պրակտիկա և հաճախ ստանում աշխատանքի առաջարկներ։ Գրաֆիկ դիզայնի կուրսը տևում է 4 ամիս, որի ընթացքում ուսումնասիրում ենք 3 ծրագիր՝ Adobe Illustrator-ը, Corel Draw-ն և Adobe Photoshop-ը։ Ունենք նաև 1 ամիս անվճար պրակտիկայի հնարավորություն։ Գրաֆիկ դիզայնի դասընթացի ընթացքում ունենում ենք այցեր տպարաններ։ Արսենն ու Շուշանը գրաֆիկական դիզայն են սովորել Էլբակյան կրթահամալիրում, իրենց առաջին քայլերն անելով դեպի մասնագիտական հաջողությունները։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Էլբակյան կրթահամալիրին, որ ինձ հնարավորություն ընձեռեցին սովորելու IT ոլորտի այդ ամենակարևոր մասնագիտություններից մեկը՝ գրաֆիկ դիզայն մասնագիտությունը, եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ իմ դասախոս ընկեր Շուշանային, հաճելի եւ գրագետ դասավանդելու համար։ Վստահ եմ, որ նրա շնորհիվ այս ոլորտում ես կհասնեմ մեծ հաջողությունների եւ եթե դուք էլ եք ցանկանում մուտք գործել IT աշխարհ եւ ունենալ մեծ հաջողություններ, ապա այցելեք Էլբակյան կրթահամալիր սովորելու։ Կրթահամալիրը մեծ հնարավորություն է տալիս բոլորիս ձեռք բերելու մի շարք արդի եւ պահանջված մասնագիտություններ գերպրոֆեսիոնալ դասախոսական թիմի ուղղորդմամբ, սակայն այսօր բոլորս, բացի բուն կրթական պրոցեսից, նաև տպավորված ենք կրթահամալիրի անասելի ջերմ մթնոլորտով, ինչի ապացույցն է այս շքեղ իրադարձությունը, որը այսօր մեկտեղել է բոլորիս մեկ հարկի տակ։ Օրվա գլխավոր անակնկալը դեպի Եգիպտոս ուղեգրի խաղարկությունն էր։ Ինչպես ամեն տարի, այս անգամ ևս մեր ուսանողներից որևէ մեկը խաղարկության միջոցով կշահի ուղևորության ամբողջական փաթեթ դեպի Եգիպտոս, որը կկազմակերպի Էլբակյան Travel-ը։ Միլենա Հակոբյան։ Միլենա Հակոբյան։ Պատրաստում ենք ուղևորության դեպի Եգիպտոս։ Նվերներն այսքանով չէին սահմանափակվում։ Կրթահամալիրը շրջանավարտների համար պատրաստել էր նաև բազմաթիվ խաղարկվող մկնիկներ և այլ հաճելի անակնկալներ։ Ալլա Դավթյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։